Այսօր ոստիկանությունում Երևանի բնակիչ 56-ամյա Ելինա Պետրոսյանի կողմից հաղորդում է ստացվել, որ երջույի Շուշան Պետրոսյան իրեն խանութում ծեծի է ենթարկել։ Դեպքի առավել մանրամասների շուրջ Արնու լրատվականը զրուցել է երջուհու հետ։ Ասում մտել էին խանութ առեստորանելու, մտավ, ասեց, ինչ գործ ունես, ամեն դավաճանը, ինչ գործ ունի այդ դավաճանը մեր խանութում, չէ՞, երջիկը կտրատի վաճառողին, միչև գործս կավար, տեսնեմ շարունակումը, դիտեք հետո ինքան է տակցիր է, երբ որ փոքրիկ միջադեպ եղավ և ինքը իր առևտուրը շարունակեց, և շորեկավ իմ պարնաց, որ ինքը ես չգիտեմ, թե ինքը ով է և ես դեռ իմ հալը կտեսնեմ, և թողեց դուրս եկավ։ Ասել, որ դիտեք ինչ, ես ուզում եմ ասել մի բան, այս ամեն ինչի պատճառը Նիկոլ Փաշինյանն է, իր ֆերմանաց ատելությամբ, իր աշխատացող պոատ խեքերով, որոնք որ խեղեցին հասարակության մեջ կարծիքը մարդկանց հանդեպ, ատելություն սերմանելով, իր թվում է այդ մասին է պետք լինել, որ այս հասարակությունը հիվանդացրել է Նիկոլ Փաշինյանը, իր ատելություն սերմանելով, սեր ու սպիտակի բաժանելով։ Սա հիմա ձեր դեմ ներկայացվել է ոստիկանությունում հանցագործության մասին տեղեկություն է տարածվել, դրան ո՞նց եք պատասխանելու, արձագանքելու, որն է լինի ձեր քայլերը։ Շատ հանգիստ, որևէ մեկը իրավունք չունի ինձ վիրավորելու արժանապատվությանը ընսկպնելու և առավել եվ ինձ վիրավորելու թալանչի բարով, երկերը դավաճանելու բարով, այդպես որ ես հանգիստ, ճակատս բաց, այդպես ազնիվ ինչպես ապրել եմ, այդպես ազնիվ եմ խաղաղ ընդունում եմ բոլոր այդ մեղադրանքները և իհարկե ունեմ պատասխան, այդ կամ բան, շնորհակալ եմ։